Ֆորտունայի եթեմ լրատվության ժամը, ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես, աշխատանքային խորհրդակցություն Լոռու մարզպետարանում օրակարգային հարցերի թվում Հայոց բանակի 25-ամյակին նվիրված միջոցառումներն են եղել, ինչպես նաև ամփոփվել է կառավարության ղեկավարի այցը Լոռի։ Այս և այլ օրակարգային հարցերի մասին տեսանյութում։ Ազգային բանակի 25-ամյակին նվիրված միջոցառումների կազմակերպումը լավագույն առիթներից է ռազմահայրենասիրական ոգու դաստիարակման նպաստելու համար, սա խորհրդակցության օրակարգի առաջին հարցն էր։ Առաջին զեկույցն աշխատակազմի ղեկավարինն է, ով խոսեց ստորաբաժանումների հաշվետվությունների մասին։ Բոլոր վարչություններն ու բաժինները հանդես կգան զեկույցներով, նրանց մի մասն արդեն հաշվետվություններ կայացրել է մարզի ղեկավարին, մյուսների հաշվետվություններն էլ ընթացքի մեջ են։ 2016-ի տարեկան հաշվետվությամբ կներկայանան նաև համայնքները, ինչպես նաև մարզային տարբեր կառույցներ։ Դրանք կլսեն նաև մարզպետանի ներկայացուցիչներն ու անձամբ մարզպետ Նալբանդյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետի Լոռու մարզ կատարած այցին նաև անդրադարձ եղավ Smart Mars ուղին բռնած մարզում, վարչապետը խոսեց նորագույն տեխնոլոգիաների կարևորության մասին, նաև ողջունեց խելացի մարզ դառնալու գաղափարը։ Հստակ ասեց, որ մինչև 2025 թվականը Հայաստանի Հանրապետությունում 40,000 մասնագետ է պետք լինելու այս ոլորտի համար, իսկ մենք շատ ճիշտ ճանապարհի վրա ենք և մենք այսօր մեր դպրոցները դարձնելու ենք դարբնոց մասնագետներ պատրաստելու գործում, մեր հնարավորությունները Smart Kentron, Թումո Kentron, տեխնոլոգիական Kentron, դա լինելու է ամենալուրջ դարբնոցը այդ մասնագետներին պատրաստելու համար, իսկ մասնագետներին պետք է հենց սկսենք դպրոցահասակ տարիքից, որպես իրենք ոլորտի նկատմամբ մի փոքր ավելի շատ սեր ունենան, քան նախկինում էր։ Դպրոցահասակ երեխաներին ոլորտի հնարավորություններին ծանոթացնելու համար ևս նախագծեր են իրականացվում։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում վերջերս բացված Yandex-ի ծրագրավորման դպրոցն էլ լավագույն օրինակներից է։ Այս մասին էլ զեկուցում է մարզպետի խորհրդականը։ Երևույթն է մարզի համար, որովհետև Yandex-ը առաջի անգամ է ուսումնական ծրագրերում մտնում Հայաստան, այն էլ Լոռու մարզ Վանաձոր քաղաք։ Այնպես որ սա համարենք սկիզբ, ես վստահ եմ համոզված, որ վարչապետը ասեցի բոլոր հնարավորությունները հաջող օգտագործելու են, որ այդ գաղափարը Լոռու մարզում կյանքի տեսք։ Սեփական եկամուտների հավաքագրումը կազմել է 88,176,400 դրամ։ Նախորդ տարվա հունվար ամսին հավաքագրումը եղել է 137,309,100 դրամ։ Սեփական եկամուտների մասով ամսի 20-ի դրությամբ 6 համայնքներ ընդհանրապես մուտքեր չունեն, իսկ հողի հարկի գծով 24 համայնքներ ընդհանրապես մուտքեր չունեն։ Մարզպետը հանձնարարեց լուրջ ուշադրություն դարձնել համայնքային բյուջեներին, փող մարզպետներին էլ հանձնարարեց մուտքեր չունեցող համայնքների հետ աշխատել բացը շուտափույթ լրացնելու համար։ Պարտքերի բաց կա նաև գյուղատնտեսական ոլորտ, մարզում կան համայնքներ, որոնք դեռևս չեն վճարել պետական աջակցության մաչելի գներով տրամադրված պարտանյութի և սերմացուի գումարները։ Ես ուզում եմ հիմա հստակ հայտարարել, բոլոր այն համայնքի ղեկավարները, ովքեր պարտանյութի և ծորեմի գումարների հավաքագրման հարցում մեզ համար ստեղծել են խնդիրներ, հիմա գյուղնախարությունից ստացել են շրջապերական 2017 թվականի գարնանացանի հայտեր և այլ և այլ։ Այդ համայնքները համայնքի ղեկավարների պատճառով չեն ստանալու գարնանացանի համար նախատեսված սերմացումներ։ Աշխատանքային խորհրդակցությանը հնչեցին, այլ հարցեր եղան նաև հանձնարականներ մարզի ղեկավարի կողմից։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը Լոռու մարզպետի ուշադրությանն է արժանացել Սպիտակի բժշկական կենտրոնի աշխատակցուհին, վերջինիս ընդունելը մարզպետանի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետը։ Սպիտակի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի նորածնային բուժքույր Սուսաննա Ուստյանը 4 տասնյակ աշխատում առողջապահության համակարգում։ Լոռու մարզպետանի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանն առողջապահության բնագավառում ունեցած վաստակի և ծննդյան 65-ամյա տարեդարձի արդիվ Լոռու մարզպետի շնորհակալագիր հանձնեց վերջինիս։ Շնորհակալ եմ ցանկանալու առողջություն
Պարտության պետը լորու մարսպետի եւ իրանունից շնորհակալություն հայտնեց Սուսաննա Ոստյանին երկարամյա նվիրված աշխատանքի համար մաղթելով առողջություն ու երկարակեցություն։ Բուժքույրների իր հերթին երախտագիտություն հայտնեց թե մարզի ղեկավարին, թե բուժանձնակազմին մշտապես իր կողքին լինելու եւ հոգատար վերաբերմունքի համար։ Իմ աշխատանքն շատ բարձր գնահատելով իրանք, ես իրանցից շատ գոհ եմ։ Ամեն մի նորածինի, ամեն մի քիչի հետ ես հուզվում եմ եւ մեծ ուրախությամբ ընդունում եմ այդ նորածինը։ Տիկին Ոստյանն անկեղծանում է ամեն մանկան ճիճ, իրեն ավելի ուժեղ է դարձնում իշ կորստի առաջ նրավորդին, զոհվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների պաշտպանության ժամանակ։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Տարեկան 3000-ից 3500 աղջիկ երեխա չի ծնվում, ինչով է պայմանավորված այն, որ Լոռիում ևս նախընտրում են ունենալ տղա երեխաներ։ Խնդիրը մտահոգում է մասնագետներին, ինչպիսին կլինի 20 տարի անց ապագա մայրերի թիվը։ Հետաքրքրվել է Գոհար Մովսիսյանն ու պարզել նաև, որ 2016-ի նույն ժամանակահատվածի համեմատ 2017-ին աճել է երեխաների ծնունդների թիվը։ Հունվարի 24-ի դրությամբ Բանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագին էկոլոգիական բաժանմունքում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ գրանցվել է ծնունդների աճ։ Նախորդ տարվա հաշվետու ժամանակահատվածում գրանցվել է 70, այս տարի 84 ծնունդ, որից 54-ը տղա, 30-ը աղջիկ։ Փոքրիկներից 22-ը լույս աշխարհին եկել կեսարյան հատման միջոցով, գրանցված ծնունդներից 2-ը եղել է վաղաժամ, մնացած դեպքերում եղել են հասուն առողջ նորածիններ։ Արձանագրում է բաժանմունքի վարիչ Արամ Ավալյանը եւ վստահեցնում, որ կեսարյան հատումները կատարվում են բացառապես բժշկական ցուցումներով։ Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձակին էկոլոգիական բաժանմունքի կեսարյան հատումների տարեկան ցուցանիշները համապատասխանում են միջին հանրապետական ցուցանիշին։ Այն որ տարեսկզբին գրանցվել է ծնունդների աճ, փաստում են նաև քաղաքացիական կացության ակտերի գրանցման Վանաձորի տարածքային բաժնում։ Նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատությամբ այս տարի գրանցվել է 28-ով ավելի ծնունդ, որքան ուրախալի է ընդհանուր ծնունդների թվի ավելացումը, նույնքան էլ մտահոգիչ ծնված տղաների և աղջիկների հարաբերակցությունը։ Ըստ նորմայի 100 աղջիկա դիմաց պետք է 104-ից 106 տղա ծնվի, սակայն Հայաստանում այս հարաբերակցությունը խախտված է և տարիներ շարունակ 100 աղջիկա դիմաց 116 տղա է ծնվում։ Մասնագետների շատերի կարծիքով այս հարցում մեծ դերակատարում ունեն սելեկտիվ աբորտները, որոնց պատճառով Հայաստանում ամեն տարի չի ծնվում 3000-ից 3500 աղջիկ։ Ծնված տղաների և աղջիկների խեղաթյուր բացառապերակցությամբ Հայաստանն աշխարում Չինաստանից և Ադրբեջանից հետո երրորդ տեղն է գրավում։ Հայաստանի որոշ մարզերում խնդիրն ավելի լուրջ է, քան մյուսներում, օրինակ Գեղարքունիքի մարզում 100 աղջիկա դիմաց 124 տղա է ծնվում։ Սա աշխարում ամենաբարձր ցուցանիշն է։ Շատ փորձագետներ նշում են, որ ծնված երեխաների սեռերի հարաբերակցության խախտումը երկրին կարող է ժողովրդագրական աղետի հանգեցնել։ Արդեն այսօր մինչև 20 տարեկան տարիքային խմբում տղաների թիվը աղջիկների թվին գերազանցում է 40 հազարով, իսկ տվյալ միտումների պահպանման դեպքում 2060 թվականին կունենանք 93 հազար չծնված աղջիկներ, կամ նույնքան ավել տղաներ, որոնց համար դժվար կլինի զույգ ընտրելը։ Hi.
Հայաստանի մարդու վերարտադրողական առողջության և վերարտադրողական իրավունքի մասին օրենքում փոփոխություններ են կատարվել ուղղված սելեկտիվ աբորտների դեմ պայքարին։ Նույնպիսի ուղղվածություն են ունեցել նաև Հայաստանում անցկացված միջազգային կազմակերպությունների որոշ ծրագրեր։ Արդյոք օրենսդրական փոփոխությունները կանխարգելիչ դեր ունեն սեռով պայմանավորված աբորտների թվում և կամ ինչպես է վերահսկվում օրենքի կիրառումը համապատասխան կառույցներում։ Հարցին միանշանակ պատասխանել թերևս հնարավոր չէ։ Արամ Ավալյանն արձանագրում է, այսօր ծնելիության մակարդակը չի զիջում 90-ականների ցուցանիշները։ Ընտանիքներում երեխաների թիվը միջինում 3-ն է լինում, են նաև մայրեր, որ լույս աշխարհ են բերում 4-րդ կամ 5-րդ ցավակներին։ Հավելում է Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձակին էկոլոգիական բաժանմունքի վարիչը։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Վանաձորի վթարային շենքերի բնակապահովման խնդրին էլ անդրադարձել է Հերմինե Յավրյանը, հույսերը որքան են մոտ, ինչպիսին է առկա պատկերը։ 1988-ի երկրաշարժից հետո Վանաձորի բնակարանային ֆոնդը լուրջ վնասներ կրեց, քանդվեց մոտ 130 շենք և 84-ը վթարայնության տարբեր աստիճաններ ստացավ։ 2004-ին իրականացված սեյսմակայունության վերջին հետազոտությունը հաշմված շենքերը դասակարգեց առաջինից 4-րդ աստիճանի, քանդման ենթակա շենքեր, սակայն վերջնական փաստաթղթում չհայտնվեցին։ Մյուս 84 վթարային շենքերում պաշտոնական տվյալների համաձայն կա 3280 բնակարան, սակայն դրանց զգալի մասը թափուր կամ սակավ բնակեցված է։ Բնակիչների մի մասը ապահով շենքում նորտուն ստանալու հույսը կտրելուց հետո վերադարձել է տնակներից, մինչդեռ շենքերում պայմանները մխիթարելի չեն։ Այս շենքերի վիճակ նորեցոր ավելի է վատանում պայմանավորված կլիմայի խստացման բուելի շատ գործոններով։ Արդյունքում շենքերի պատերի միջև ճաքերն այնքան են խորանում, որ քամին ազատ ներս է թափանցում, խարխլվում են շենքերն ու տանիքները, սառչում և շարքից դուրս են գալիս ջրատարներն ու կայուղատարները և այլն։ Վերին հարկերում ավերակ դարձած բնակարանները լքվում, այստեղ լավագույն դեպքում ծառ կամ խոտ է աճում, վատագույն դեպքում վերենացվում աղբավայրի կամ հանրային պետքարանի։ Այնուամենայնիվ, վտանգելով իրենց կյանքը, այս պայմաններում մարդիկ դեռ շարունակում են ապրել, կամ ավելի ճիշտ կլինի ասել գոյատևել, հատկապես երբ չգիտես հաջորդ րոպեին չի փլվի արդյոք տանիքը կամ պատը։ Այն երկրաշարժից հետո 88 թվականից հետո վթարային շենքեր գրած էր, որ չբնակվեք, բայց մարդիկ ստիպված բնակվեցին, խոստացան, որ ուսուլիտ կանենք, կվերականգնի, բայց դե ոչ մի բան չարին, այս վթարային շենքում բնակվում ենք բոլորս, ահոդողով։ Երկրաշարժից հետո եկան, ասեցին շենքից դուս եկեք, երրորդ կարգի վթարան քանդման ենթակայա։ Մենք էլ դուս եկանք, ամեքս մի հատ բունս չտարկեցինք, այդ բնեմը սթրվեցինք, տեսանք, որ մեզ մարդատեղ չեն դնում, ասենք թող մտնենք շենքը փլվի, մենք էլ տակին մնանք, իմ երեխաներին բոլորին շենքից անելեմ, թող փլվի, ես էլ տակին մեռնեմ։ Այդ ճակը միջով 4-րդ հարկի իջնում է, այս պատը առանձնացած է, երկու պատն իրարից առանձնացած է, որ ազատ արանքից երևի մեր փողոց։ 7-րդ հարկ եմ ապրեմ, 9-րդ հարկը տարել եմ 100 հատ լաջան, տղիս, վեդրոր շարել, որ իմ գլխի չկացին։ Սաղ պանելները, մանավանդ կրեշի պանելները, այսա որ դիվորակը կոտրվի, ձմերը ձյունն եմ քերեմ, ամառը անձրևն եմ թափում։ Էլ եսի վիճակի չեմ ստեղ ոչ ապրելու, ոչ հետ պաշտպանելու։ Ավիրակ դարա չենք հա, ընդհամենը ապրմա մի 10 ընտանիք, վերևի հարկերը սախենց ընենց բրախած ասաղ աղբանոցա դարած, մենք է այս վիճակի ապրմենք, հետն է վարձ են պահանջեմ, շենք հիմար ոչ մի բան չեն անեմ, բայց վարձ են ուզում։ Լրիվ ջուրա, պատվալները, ոչ մի շլանգ, ոչ մի տրուբա, ոչ մի, ոչ դեռ 35 տարվա շենքա, 35 տարի շենքը, այդ տրուբեն կաշխատի, ժանգոտելա, քրքրվել ասաղ ծերից ծեր, ինչ կարել անել, ոչ մեկն էլ տերություն չանում, աղբեր ջան, ոնց ասեմ։ Կտարյա ես այդ ձմերը գալիս է, որը խմելու ջուր չկա, այդ կոյուղ ու այդ ջրերի հիմա միշտ խոսակցում, վեճուղ ալմաղալի մեջ եմ ունենում ես։ Կողաջուրը ամառը դուսա թափեմ, քանի անգամ տեղեկացել ենք մարդկանց, գալիս են մի շաբաթ հետո, 3 օր հետո, 4 օր հետո, գալիս են…
Վանաձորի վթարային շենքերում վերջին անգամ ամրացման աշխատանքներ արվել են 2002 թվականին։ 1988-ից մինչև հիմա 30 շենքերի ամրացումն ապահովել է 1132 ընտանիքի բնակարանի հարցը։ Մյուս շենքերի բնակիչներին պետությունը ոչ շենքի ամրացում է խոստանում, ոչ էլ նոր տուն։ Աղետի հետևանքով բնակարան կորցրած անձիկ արդեն ստացել են բնակարանի գնման վկայական, ոչ աղետի հետևանքով կորցրածների համար ծրագրեր չկան։ Պաշտոնական տվյալների համաձայն Լոռու մարզի քաղաքային համայնքներում աղետի հետևանքով բնակարան կորցրած անձանց բնակապահովման հարցը լուծված է։ Մինչդեռ գյուղական համայնքների 300-ից ավելի բնակիչներ դեռևս սպասում են բնակարանի գնման վկայականներ ստանալու իրենց հերթին։ Պետական բյուջեից ամեն տարի մասնանումներ արվում են երկրաշարժի հետևանքները վերացնելու համար, եւ գիտեք 2015-16 թվականներին Վանաձոր համայնքի 14 անօթևան մնացած ընտանիքների խնդիրը լուծվեց, և 2016 թվականին Սպիտակ քաղաքի 51 սենյականոց բնակարանների խնդիրը ամբողջությամբ լուծվեց։ Այսինքն այս երկու կարևոր աշխատանքները իրականացրեցինք, չնայած դրան զուգահեռ դրա կողքին մենք ունենք նաև դեռևս 331 ընտանիքի չլուծված խնդիր։ Ես համոզված եմ, որ որոշակի գումարներ կտրամադրվեն նաև 2017 թվականին, և մենք աստիճանաբար կփորձենք լուծել նաև այդ 331 ընտանիքների խնդիրները։ Վանաձորի վթարային շենքերի խնդիրների վերաբերյալ բազմիցս բարձրաձայնել են վերինատյաններում։ Համայնքային միջոցներով նման գլոբալ խնդիր լուծել հնարավոր չէ, իսկ անհատների կամ ընտանիքների բնակապահովման պարագայում անգամ համայնքի բնակարանային ֆոնդի վիճակը չի բարելավում։ Վթարային շենքերը քանդելը, բացի ծախսատար լինելուց, նաև նպատակահարմար չէ։ Այդ դեպքում խնդրի լուծման ինչ եղանակի սպասել։ Հերմինե Յավերյան, Մոլորակ։ Մեր լազամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ու մաղթում խաղաղություն։